Բարի երեկո, հարգելի ռադիոլսողներ, առցանց դիրույթում մեզ հետևողներ, ռադիոլուրի հյուրասրահում այսօր հյուրընկալել ենք մշակույթի փոխնախարար Արա Խզմալյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, պարոն Խզմալյան, մեր հրավերը չմերժելու համար։ Պարոն Խզմալյան, թերևս սկսենք այսօրվա այն տեղեկատվությամբ, որ տեղեկատվություն հրապարակվեց, որ մի քանի թատրոնների վերանորոգման աշխատանքների համար գումարներ է հատկացվում մշակույթի նախարարության կողմից, այնտեղ մանրամասը նկարագրված էր, որ թատրոններն են ազգային կինոկենտրոնը, տեխնիկային թատրոնը, Սունդուկյանը եւ օպերայի եւ ազգային բալետի ազգային ակադեմիական թատրոնը։ Իհարկե մանրամասը նկարագրված էր, թե այդ գումարները ինչի վրա են ծախսվելու, բայց ինչ սկզբունքով են ընտրվում, որ թատրոնները պետք է վերանորոգվեն։ Գիտեք, այստեղ կարծում եմ, որ լուրջ դերակատարում ունի նաեւ տվյալ թատրոնների ղեկավարների պրոակտիվությունը, խնդիրները ժամանակին բարձրաձայնելու կարողությունը եւ պետական քաղաքականության խնդիր էլ կա, հա, օրինակ տեսեք նույն Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը, մենք մոտենում ենք 100-ամյակին թատրոնի եւ մոտենում ենք ինչպես տեխնիկական եւ ֆիզիկական ինչ վիճակով, բովանդակային ինչ նորոգումներով, բնականաբար որպեսզի հնարավորինս պատշաճ ներկայանանք հանրությանը եւ աշխարհին, մենք այսօրվանից արդեն սկսել ենք բարեկարգել թատրոնը հնարավոր բոլոր կողմերով։ Մանկական թատրոնը, բնականաբար մանկական թատրոնը մեզ համար քաղաքական առաջնահերթություն է մշակույթի ոլորտում, որովհետեւ գեղագիտական դաստիարակությունը չի կարող տարանջատվել լավ լուսային հնարավորություններից, աչք շոյող գույներից, այսինքն գույնը, ձայնը, որակյալ, նույնպես գեղագիտական դաստիարակության ուրեմն տար է։ Օպերային թատրոնը, բնականաբար խորհրդանշական կառույց, խնդիր կա եւ ուրեմն տեսագրման, ձայնագրման, այդ առումով ենք աջակցել եւ այդպես կարող ենք մեկ առ մեկ հիմնավորել ազգային կինոկենտրոնը։ Մենք հայտարարում ենք, որ կինոն մեզ համար մշակութային քաղաքականության գերակայություններից է այս ոլորտը եւ բնականաբար պիտի նաեւ պետական աջակցության ձևաչափերը վերանայվեն։ Եվ քանի որ սկսեցինք թատրոններից, հենց թատրոնների թեման էլ շարունակենք, համավարակը այս ժամանակահատվածում, ինչպես բոլոր ոլորտներում, այս ոլորտում նույնպես իր կանոնները սկսեց թելադրել, եւ շատ հաճախ թատրոններին մենք արդեն տեսանք օնլայն դիտույթում, ներկայացումների բեմադրում եւ այլն, բայց մի փոքր անդրադարձ կատարենք այն խոսակցություններին, կհիշեք, որ թատրոնների հետ կապված այդ խոսակցությունները գնաց, թե ձեր հայտնի, այսպես ասած, Facebook-յան գրառումը, որ աղմկահարույց գրառումը, թոշակառուներ անվանել եւ այլն։ Ես կարծում եմ պարզաբանումներ տրվել են, այնուամենայնիվ կուզենայի անդրադառնալ այդ թեմային։ Հիմա ինչ իրավիճակ է եւ այդ ժամանակ ձեր գնահատական տրվեց նաեւ ձեր խոսքին, որ դուք միտում ունեք թատրոնները փակելու, դուք նկատունեմ պետականը, հա, 22 թատրոն ունենք եւ անընդհատ խոսում ենք 6-7 թատրոնի մասին, արդյոք դուք նախապատրաստում եք որոշակի շրջանակների, որպիսի թատրոնները պետք կե փակվեն։ Գիտեք, իմ հայտարարությունը գերազանցեց բոլոր իմ կանխատեսումները, որովհետև ես շատ գիտակցված եմ արել իմ գրառումը եւ դուք չեք պատկերացնի, թե այդ գրառումից հետո ակտիվության ինչ ալիք բարձրացավ եւ տեղեկատվական դաշտում, որ մարդիկ սկսեցին մտածել ավելի երևալու մասին, տեղեկատվական դաշտում առաջին պլան գալու մասին, ակտիվացան նախագծերի առումով, այսինքն այն թմրությունը, որ կար եւ վտանգավոր էր այդ թմրությունը, մի փոքր այսպես տեղաշարժվեց եւ ես իմ նպատակին լիուլի հասա, եթե այդպես լինի։ Բայց գիտեք, կային թատրոններ, որոնք ասում էին, մենք բավականին ակտիվ ենք եղել, բայց ինչու՞ մեզ չեն նկատել։ Հիմա ես էլ հարց եմ տալիս եւ տալիս եմ բոլոր այն մարդկանց, ովքեր այդպես էին ասում։ Եթե ոլորտը համակարգող փոխնախարարը չգիտի, թե դուք ինչով եք զբաղված, դա ձեր մեղավորությունն է եւ ոչ թե ոլորտը համակարգող փոխնախարարի։ Այսինքն մենք լրջագույն խնդիր ունենք գրագետ տեղեկատվական արշավ կազմակերպելու, այս խնդիրը կա մեր պետական կառույցներում եւ այսպես մի տարօրինակ խոսակցություն շրջանառվեց, որի մասին ես ոչ մի խոսք չեմ ասել եւ որևէ մեկը չի կարող իմ հրապարակային ելույթներում ցույց տալ մի կետ, որտեղ ես խոսում եմ թատրոններ փակելու մասին։ Գիտեք, նախ անձամբ ես թատրոններ փակելու հանդեպ ողբերգական վերաբերմունք չունեմ։ Այս աշխարհում ամեն ինչ ինչ որ մի ժամանակ ծնվում է, ինչ որ մի ժամանակ ապրում, ծաղկում եւ ինչ որ մի ժամանակ մահանում։ Եվ մենք որպես ոլորտի պատասխանատուներ խնդիր ունենք առողջ ուժերը
տեսնելու, առողջ ուժերը կենտրոնացնելու mm-hmm. եւ սակավաթիվ պետական միջոցները նախ եւ առաջ առողջ եւ կարող ուժերին ուղղորդելու։ mm-hmm. Սա մեր դրա համար ենք մենք այնտեղ, բայց միևնույն ժամանակ ես բազմաթիվ իմ հարցազրույցներում նշել եմ, որ որևէ հապճեպ որոշում այս ուղությամբ, որևէ անհիմն որոշում չի կարող լինել եւ չի կարող լինել թաքուն որոշում։ mm-hmm. Եւ բոլոր մանիպուլյացիաները, թատրոնները փակելու, կազմալուծելու, գիտեք, զարմանալի բան կար, մարդկանց վախը փակվելու շատ բանի մասին է խոսում։ Օրինակ, ուժեր կան, որ երբեք չեն մտածի, որ իմ հայտարարությունը իրենց էր վերաբերում, որովհետև այդ ուժերը ամենաակտիվ, ամենաերևացող եւ այսօր ոլորտում բան որոշող ուժեր են։ Ես մնացի զարմացած, թե ովքեր սկսեցին իմ հայտարարություններից առաջ ընկած խոսել թատրոնները փակելու մասին, այնպես որ դա իմ մեսիջը, իմ ուղերձը հանրությանը կապ չուներ թատրոնները փակելու։ Հասկանալի է։ Լավ, պարոն Խզմալյան, համավարակի ժամանակ, ինչպես նշեցինք, օնլայն տիրույթում նկատեցինք, բայց կուզենա իմանալ այս ընթացքում մշակույթի նախարարությունը գումարներ հատկացրել է եւ դարձյալ ինչ սկզբունքով են ընտրվել, որ թատրոններին պետք է գումար հատկացվի ներկայացումներ բեմադրելու, թե օնլայն տիրույթում, թե արդեն հետագայում։ Նախ ասեմ, որ կառավարությունը արդեն իսկ այս ճգնաժամային իրավիճակներում, դուք գաջատեղյակ եք, պահպանել է աշխատավարձերը բոլոր մեր պետական կառույցների, աշխատակիցների, ավելին դասական երաժշտության տարածմամբ զբաղվող կառույցները, համերգային կազմակերպությունները, նույնիսկ պահպանել են լրավճարները, որոնք սահմանվել էին։ Մենք բազմաթիվ ծրագրեր իրականացրել ենք դրամաշնորների շրջանակներում, եղել են հայտեր, որոնք դրամաշնորներից դուրս ներկայացվել են եւ դրանք եղել են շատ օգտակար, շատ կրթական, լուրջ, այսպես արձագանք ունեցող, նախատեսող հայտեր, եւ պետական աջակցությամբ դրանք իրականացվել են։ Շատ հաճախ այն մարդիկ, ովքեր բողոքում են, որ մենք պետական միջոցներին չենք դիմում, գիտեք ինչ, սա ներկայացնում են մի տեսակ որպես հերոսներ, որպես լավ գործ են անում, որ չեն դիմում պետությանը։ Ես կարծում եմ, որ լավ գաղափարի դեպքում պիտի դիմել պետությանը։ Ասում են, բյուրոկրատական քաշքշուկներն այնքան շատ են, թղթաբանությունն այնքան շատ է, որ իրենք պարզապես չեն ուզում այդ գումարները տնորինել։ Այդ մարդիկ չեն կարող իմանալ բյուրոկրատական քաշքշուկ ների մասին, որտեվ երբեք չեն դիմել դրամաշնորների։ Մենք բողոքողների մեջ մի ստվար զանգված կա, որը ուղակի հաճույք է ստանում բողոքելուց։ Ես այդ բողոքի հաճույքը չեմ հասկանում, չդիմելով որևէ պետական ծրագրի, իսկ մենք տասնյակ տաղանդավոր մարդիկ դիմում են, եւ տասնյակ դուք տեսնում եք, թե Facebook-ը, տեղեկատվական դաշտը հեղեղված է նախարարության աջակցությամբ իրականացվող լավ ծրագրերով, եւ դաշնակահարներ, երկիչներ, տարբեր ոլորտների հայտեր են ներկայացված, մեկը մյուսից հետաքրքիր, որովհետև մենք դրամաշնորների հայտի ձևը բարդացրեցինք եւ այնտեղ պրոֆեսիոնալ մի շարք պահանջներ բերեցինք առաջ, որը անմիջապես ոլորտի առկա ստեղծարար ուժերին բերեց պետական ուշադրության կենտրոն։ Այսինքն, այսպես ասեմ, հա, չասեմ պատահական, այնուամենայնիվ ոչ որակյալ ներկայացումներ չի ֆինանսավորելու այսուհետ, ինչպես ասենք, հիշում ենք անցած տարի, երբ որ բեմադրվեց հուզանք եւ զանգ ներկայացումը, մեծ, այսպես ասած, աժոտաժ առաջացրեց, շատերն ասացին, որ սա ինչ էսթետիկ առումով ճիշտ ներկայացում չէ, եւ այլն մասնագետներ խոսեցին, ես ուղղակի փաստերն եմ ներկայացնում, ոչ թե գնահատականներ հնչեցնում, այսինքն նմանօրինակ բաներից ձերբազատված ենք լինելու։ Ես ուրախ եմ, որ հուզանք ու զանգը եղավ, որովհետեւ հուզանք ու զանգը ստիպեց մեզ լրջորեն վերանայելու դրամաշնորների հատկացման կարգը։ Եվ մի անգամ էլ եմ բացատրել դա, նորից ասեմ, նախկինում ընդամենը գրավոր ներկայացված նախագծի վրա տրվում էր պետական աջակցություն, բայց այս նախադեպը, երբ մենք ունեցանք, դա նպաստեց նրան, որ մենք մի քանի ընթացակարգով անցկացնենք մինչև վերջնական հատկացումները դրա, այսինքն այնտեղ մտավ եւ հարցազրույցը, եւ պրեզենտացիան հատվածը, եւ դա ուղղակի նվազեցրեց ռիսկերը անորակ արդյունքի, այո, գործերի աջակցելու, թեպետ ես ուզում եմ մի բան ասել ամենակատարյալ հատկացումների համակարգի դրամաշնորային առկայության դեպքում անգամ երբեք չի կարելի երաշխավորել 100%-ով։ Դա հասկանալի է, հա, հասկանալի է, բայց նայած ինչքան կքննադատվել է։ Այո, այո, այստեղ ասեմ նաև, որ պետական մշակութային քաղաքականության կարևորագույն պայմաններից մեկը նաև ստեղծագործողի տապալվելու իրավունքը երաշխավորելն է, ապաշտպանելն է, որովհետև արվեստը առաջ է գնում նաև տապալումներով։
Այո։ Լավ, եւ անդրադառնանք նրան, պարոն Խոզմալյան, այս արդեն մենք կարանտինային ժամանակահատվածում ենք եւ այս ընթացքում թատրոններից վերջացնենք, հետո անցնենք մշակութային այլ օջախների, թույլատրվեց հանդիսատես փակ տարածքում, բաց տարածքում հիմա ներկայացումներ խաղում են, հիմա էլ ոնց որ արդեն փակ տարածքում, ճիշտ եմ ասում, 60 հոգանոց, 60 հոգի պետք է լինի, հա, ճիշտ։ Եվ այդ մասին ունենք ինչ պլաններ, օրինակ 1600 հոգանոց օպերան 60 հոգի է հանդիսատես ընդունելու, կան թատրոններ, որոնք ասենք փոքր են, հնարավոր է, ոնց է կանոնակարգվելու։ Այստեղ ասեմ, որ թյուրըմբռնում կա, թատերը համերգային պետական կառույցներին 60 հոգին չի վերաբերում, որովհետև օրինակ օպերայում շատ լավ օրինակ բերեցիք, կամ Սունդուկյանի անվան թատրոնը 60 հոգին բավարար չէ անգամ այն նվազագույն ծախսերը հոգալու համար, որովհետև գիտենք ինչ ծախսերը։ Մենք խոսում ենք մոտավորապես 50% ծանրաբեռնվածության մասին։ Այսինքն, եթե մենք կարողանում ենք 1.5 մետր հեռավորությունը պահպանել, պահպանել բոլոր ցուցումները, որոնք կան, ջերմաչափում, դիմակներ դնելը, ախտահանում եւ այլն, այսինքն մենք կարողանում ենք հանգիստ տեղավորել մարդկանց եւ մի բան կա, որ ավելի հրամայական է, այսպես պահանջ կարևոր, որ պիտի փակ դահլիճները ունենան օդափոխության համակարգ։ Սա կարևորագույն պայմաններից մեկն է։ Մնացած բոլոր դեպքերում ընդհանուր այս նորմերով մարդիկ ընդունում։ Հիմա օրինակ ես ներողություն եմ խնդրում, մենք հիմա կշրջանառենք նաև մանրամասն ցուցումները։ Հա, ցուցումների մասին եմ ուզում խոսեմ, այսինքն թատրոնների տնօրենները ունեն արդեն իրենց մոտ հստակ ուղեցույցը, օրինակ դպրոցներում բան չէ, կան, չէ, ուսում մանկավարժներ։ Տնօրենները ունեն ուղեցույցը, ոնց պիտի տոմսերը վաճ ներողություն, տեղերը ինչպես պիտի դասավորված լինեն, հանդիսատեսը ինչ հեռավորության պիտի նստի եւ այլն։ Ես մի փոքր հանգիստ եմ այն իմաստով, որ այդ ուրեմն չափանիշները, ցուցումները մշակվել են տնօրենների հետ համատեղ, այսինքն կա տնօրենների խորհուրդ, որի ղեկավարը Ռուբեն Բաբայանն է, եւ տնօրենների հետ մենք մանրամասն բոլոր ուրեմն կետերով անցել ենք, չափանիշները մշակել ենք, նկատի ենք ունեցել նաեւ միջազգային պրակտիկան, ինչպես են աշխարհում կազմակերպում թատերը համերգային գործունեությունը։ Այսինքն կա հստակեցված, իրենք կարող են այսինքն ներկայացումներ արդեն բեմադրել փակ տարածքում, բացում էլ։ Բացում, ես ի դեպ ասեմ, որ համավարակը զարմանալի հնարավորություններ բացահայտեց թատրոնի համար։ Հա, ի դեպ նույն բաց տեստ ներերոցում, բաց տարածքում ներկայացումներ բեմադրելը։ Թատրոնը հաղթահարեց իր տարածքը ֆիզիկական, թատրոնը դուրս եկավ բաց տարածք եւ ձեռք բերեց կինեմատոգրաֆիական համայք։ Օրինակ, ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր ներկայացում էր Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի ներկայացումը Գոր Մարկարյանի բեմադրությամբ։ Ես 2 օր առաջ մտավորա պես Վանաձորում էի եւ Ստեփան Զորյանի տուն թանգարանի այգում, որտեղ կային եւ խնձորենիներ, եւ այնտեղ բեմադրվել էր Ստեփան Զորյանի Խնձորի այգին։ Եվ այդպես կարող եմ թվարկել մի շարք բաներ, կամերային թատրոնը Լուսինե Երնջակյանի գլխավորությամբ, թատրոնին հարակից մի տարածք կար, որն ուղակի խոպան աղբանոցի վերածված տարածք էր, եւ ներկայացում խաղալու համար բարեկարգվեց եւ մի գողտրիկ միջավայր է ձևավորվել, եւ կարծում եմ, համոզված եմ, որ այսուհետև փոխվելու է թատերական սեզոնի գաղափարը, եւ ամռանը, այո, մեր թատերահամերգային կազմակերպություններն այլևս դատապարտված են խաղալու բաց տարածքներում։ Իհարկե բաց տարածքներում ավելի քիչ են լինում հանդիսատեսը, հասկանալի է, որտեղ տարածքները քիչ են։ Ես նկատել եմ նաև Facebook սոցիալական ցանցում գրեթե բոլոր թատրոններն, ովքեր քիչ թե շատ հնարավորություն ունեին բաց տարածքներում ներկայացումներ խաղալու, խաղացին։ Բայց ամեն դեպքում, եթե կարող ենք այսպես ձևակերպել, համավարակը մղեց նրան, որ միջավայրը, հանրային միջավայրերը մշակութայնացվեն։ Հասկանալի է։ Լավ, պարոն Խզմալյան, գանք թատերական արվեստից, գանք կինո աշխարհ։ Ազգային ժողովում անցած շաբաթ բավականին բուռ ընդնարկվեց կինոյի մասին օրենքը։ Այս պահի դրությամբ դեռևս հստակ առաջին ընթերցումը ընդունվել է, բայց այնտեղ կան մի շարք բացեր, հա։ Մասնավորապես կուզենամ խոսեք վճարների հետ կապված, այսինքն կառավարությունը առաջարկում է, որ հնայից ազատվեն, թե չազատվի կինո ոլորտի ներկայացուցիչը։ Դա մի փոքր տարընկալումների տեղիք տվեց, ես կուզենամ մի փոքր մանրամասնեք ինչի մասին է խոսքը։
Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի այն ուրեմն խմբին, ովքեր նախաձեռնեցին կինոյի մասին օրենքի նախագծի մշակումը։ Հավանաբար տեղյակ եք, որ երկու խումբ է աշխատել, Ոսկե Ծիրանի աշխատանքային խումբը և Իվկա անկախ կինոգործիչների համայնքի խումբը։ Իմ գործընկերները բավական լուրջ աշխատանք են տալել և միջազգային փորձի ուսումնասիրման և մեր օրենքների հետ համադրման, մեր իրականության տրամաբանությանը ներդաշնակեցման առումով, և պարզապես բնական պրոցես է ընթանում։ Այո, շրջանառվել է օրենքի նախագիծը և գործադիր իշխանությունը տարբեր գերատեսչություններ տվել են առարկությունների այսպես բավական մեծ փաթեթ, որոնք կընդունվի ինչ-որ բան, ինչ-որ բան չի ընդունվի, այսինքն սա միանգամայն բնական պրոցես է և միայն այս մասնագիտական հակադրման արդյունքում մենք կարող ենք ունենալ օրենքի լավ նախագիծ։ Մի քանի բան կա, որ սկզբունքային նշանակություն ունի և կարծեք թե ազգային ժողովի մեր գործընկերները ևս մոտենում են դրան, ամենակարևոր խնդիրը գործադիր իշխանության քաղաքականությունից չի բխում առանձին ոլորտների, ուրեմն հարկային արտոնություն տալու քաղաքականությունը։ Սա պայմանավորված է մի շարք հանգամանքներով և լուրջ խնդիր ունենք հիմնավորելու բոլոր մյուս ոլորտներին, թե ինչու, օրինակ, առողջապահության, հողագործության, գյուղատնտեսության ոլորտում չենք սահմանում հարկային արտոնություններ, կինոյի ոլորտում սահմանում ենք հարկային արտոնություններ, կամ նույն արվեստի ոլորտում, ինչով եմ ես բացատրում, օրինակ, օպերային, ֆիլհարմոնիկ, սիմֆոնիկ նվագախմբերին, որ ինչու մենք հարկային արտոնություն չենք տալիս, բայց կինո ոլորտին տալիս ենք։ Ի վերջո մենք կարող ենք գուցե հիմնավորումներ բերել, բայց ամեն դեպքում մենք առաջարկում ենք հրաժարվել հարկային արտոնություն տալու գաղափարից և քննարկել քեշբեք կոչված այդ ուրեմն գաղափարը, ինչպես անենք, որ օտարերկրյա ներդրողը շահագրգռված լինի Հայաստանում կինոյի ոլորտում ներդրումներ անել։ Այսինքն օտարերկրյա ներդրողը գալիս է Հայաստան, որոշում է ֆիլմ նկարահանել և ֆիլմից ստացված հասույթից որոշակի գումար, դեռևս կարծես թե հստակեցված չի, հա, վերադարձնում ենք իրեն։ Այո, այո, ի վերջո դա գումարների վերադարձելիության մեխանիզմ է։ Այսինքն սրանով մենք ներդրողին խրախուսում ենք, որ գա և Հայաստանում ֆիլմ նկարահանի։ Իսկ տեղի, այսինքն այստեղ գործող, այստեղ մրցակցություն չի, հակաման չի լինի, հակասություն չի լինի, այսինքն ինչով են նրա ֆիլմին, ֆիլմից լավը կամ վատը, որ նա արտոնություն ունենա, ես չունենամ համը։ Այստեղ նման խոսակցություն եղել է, ես կարծում եմ, որ դեռ քննարկումը ավելի կխորացնենք, ամեն դեպքում այստեղի արտադրողը Հայաստանի Հանրապետության հարկատու է, մինչդեռ ներդնող օտարերկրյա հարկատու չէ, և այստեղ ուրիշ հարկային հարաբերություններ են գործում մեր քաղաքացիների հետ, որովհետև ի վերջո տեսեք, նույն մեր կինոարտադրողները պետական դրամաշնորային ծրագրերից օգտվում են։ Մենք տեղի կինոարտադրությունը պետք է խրախուսենք և խթանենք, պայմաններ ստեղծենք, որպեսզի համատեղ արտադրությունը զարգանա, և կոնվենցիան, որը հիմա մենք լրամշակված կոնվենցիան ազգային ժողովը վավերացրեց, ուղղակիորեն նպաստելու է, որ առավել ևս մեր նման փոքր բյուջե ունեցող ոլորտի երկիրը կարողանա ավելի մեծ բյուջե ունեցող երկրների հետ մասնակցել համատեղ արտադրության ծրագրերին, այսինքն փոքր միջոցներով 20%-ից 60-ից 10% և 5% փոքր ներդրումներով մասնակցել մեծ շուկաներին։ Բարձր, պարոն Խզմելյան, խոսեցին կինոյի մասին, թատրոնի մասին օրենք նույնպես չկա, և այս ընթացքում էլ, երբ թատրոնների հետ կապված այս խոսակցությունները եղան, հա, այդ փակել, բացել և այլն, ասացին բոլորը, նաև ասում էին, դա նրանից է, որ թատրոնը օրենք չունի։ Այս առումով ինչ քայլեր են ձեռնարկվում թատրոնի մասին օրենքի վերջո լինելու է, թե ոչ։ Ես օգտագործելով ազգային ժողովի բարձր ամբիոնը, հորդորեցի իմ գործընկերներին ազգային ժողովի պատգամավորներին, այսուհետև զգուշ լինել առանձին ոլորտային օրենքներ ընդունելու արվեստի ոլորտում։ Ես անձամբ դեմ եմ, որ մենք առանձին արվեստների համար ունենանք օրենքներ, որովհետև երբ ես խոսում եմ իմ գործընկերների հետ, կինոյի մասին օրենքը մի փոքր այլ է, որովհետև կրեատիվ Եվրոպայի մեդիա բաղադրիչին միանալու համար մենք ուղղակիորեն կնպաստի, եթե ունենանք կինոյի մասին օրենք։
օրենք։ Բոլոր մյուս ոլորտներում, երբ ես հարցնում եմ իմ գործընկերներին, թե դուք ինչ եք ակնկալում օրենքից, մի մասը լռում է, մի մասը ասում է բաներ, որոնք կապ չունեն օրենքի հետ, այսինքն իր բոլոր ցանկությունները կառավարության որոշումներով կարգավորվող բաներ են, այլ իրավական ուրեմն ակտերով, եւ մյուս մասը պարզապես դեկլարացիա, այսինքն երբ մենք խոսում ենք, օրինակ տեսեք, խոսում ենք մեքենասության մասին օրենքի վերաբերյալ, մեքենասության մասին օրենք, մենք ինչի ենք ոլորտը ծանրաբեռնում առանձին օրենքներով, հարկային օրենսգրքում կատարվում է համապատասխան փոփոխությունը, լիազոր մարմինը մշակում է տեղեկատվական քաղաքականություն մեքենասի շուրջ, և դրանով հարցը լուծված է։ Մենք թատրոնի մասին օրենքը ինչ են ակնկալում, թատրոնի մասին օրենքով ինչ են ուզում, ինչ որ ուզում են, դրանք կարգավորվում են այլ օրենքներով։ Այսինքն որպես այդպիսին օրենքի նախապայման չկա, ներողություն, պահանջ չկա։ Ես կարծում եմ, որ դա ոչինչ չի տալու, ավելի լավ է մենք կատարելագործենք գործող օրենքները, գործող օրենքները համապատասխանեցնենք արվեստի ոլորտի առանձնահատկություններին, և դրանով հարցը լուծենք։ Վերցրեք մեր հարևան պետությունների օրենքները, կարդացեք, դրանք գեղեցիկ խոսքերի տետրեր են, դեկլարացիա, հռչակագրային բան։ Եթե մենք ուզում ենք ունենալ հերթական մի հռչակագրային տեքստը, խնդրեմ, եկեք թատրոնի մասին օրենք ընդունենք։ Ինչ են ակնկալում թատրոնի մասին օրենքից, եթե կարողանան ասել, մենք տեսեք, հասարակական հատվածի հետ արդեն 1 տարի է ուսումնասիրում ենք պետական կառույցներում, արվեստի մշակույթի ոլորտի պետական կառույցների խնդիրները, և պարզվում է, որ 98%-ը արկա խնդիրների կարգավորվում են նույնիսկ առանց օրենսդրական փոփոխությունների, կառավարության որոշումներով։ 1-2 կետ կա, որ օրենսդրական փոփոխության կարիք կա, այնպես որ հարցի մեջ պիտի խորանալ և հստակ հասկանալ, թե ինչ ենք ուզում մենք օրենքից։ Այ մեքենասության մասին խոսեցիք, ինչ ասել էլ, մի փոքր փակագծերը բացենք էլի դրա հետ կապված։ Խնդիրը հետևյալն է, ինչպես անել, որ մասնավոր հատվածը, բարելավը, մեքենասը և այլն գրավիչ դառնա մշակույթը այդ մարդու համար, և ի թիվս այլ բաների, այստեղ նաև որոշակի ուրեմն հարկային արտոնությունների խնդիր կա, հա, օրինակ հարկի շեմը նվազեցնել, որը եթե դու աջակցել ես մշակութային այսինչ կառույցին, ուրեմն այսքանից դարձնել այսքան։ Ես կարծում եմ, որ այ հիմա մենք մեկենաս տարեգիրք ենք հրատարակել, որտեղ վերջին 3 տարիներում ոլորտին աջակցած մարդկանց անունները, կազմակերպությունները տեղադրել ենք։ Ես կարծում եմ, որ մենք որպես մշակութային կառույցներ նախ եւ առաջ պիտի մտածենք, իսկ ինչ ունենք մենք առաջարկելու մեկենասին։ Մենք պիտի հասկանանք, որ մեկենասությունը, բարերարությունը, դա նպաստ չի, դա շաբաշ չի, կներեք կոպիտ արտահայտությանս, մարդը պիտի իր վարկանիշը բարձրացնի այս կամ այն կառույցի հետ աշխատելով, այսինքն նախ մենք պիտի մեր կառույցները բերենք փայլի, մեր կառույցները բերենք համապատասխան որակական մակարդակի հասցնենք, և ես վստահ եմ, որ երբ արդյունքը եղավ վաճառելու, կոպիտ ասած, կհայտնվի և մեկենասը, և բարերարը։ Իսկ պարոն Խզմալյանը, չեք բացառում այն տարբերակը, որ այստեղ արդեն կգործի խնամի ծանոթ բարեկամ սկզբունքը, այսինքն դուք մեկենասին կասեք ֆինանսավորի ձեր մտերիմ ընկերոջ թատրոնը, և այստեղ դարձյալ էլի այն մյուս թատրոնները, ովքեր այսպես ասած ձեր հետ ընկերական հարաբերություններ չունեն, դուրս կմնան։ Ես ընդհանուր եմ էլի ներկայացնում, այսինքն այս խնդրի առաջ հնարավոր չի կանգնել, որևէ բարերարին ուղղորդել, այսինքն դուք ասեք, որ թատրոնը բարերարին ուղղորդել կարելի է ըստ ոլորտների, ոչ թե ըստ կառույցների, այսինքն մենք ասում ենք, որ ունենք պետական քաղաքականությունն ունի իր գերակայություններն ու առաջնահերթությունները, և երբ հարց լինի, թե որոնք են, մենք դա ներկայացնում ենք, բայց առանձին կառույց, ես չեմ կարծում, որ մարդ, որը հասել է հաջողության բիզնեսում կամ որևէ այլ տեղ և ունի կապիտալ, կարող է պարզապես իմ ուղղորդմամբ որևէ այսպես ոչ որակյալ կառույցի աջակցել, այս բարերարը ինքն է շահագրգռված առաջին հերթին բարձրակարգ կառույցների հետ աշխատելու, վարկանիշի խնդիր կա, օրինակ, այսինքն այստեղ բարերարը նաև պետք է գիտակցի ոչ թե ինքը լավություն է անում տվյալ թատրոնի, այլ իրեն են լավ
իրավություն անում։ Այդ այդ ճիշտ, շատ ճիշտ դուք վերաձևակերպեցիք իմ միտքը։ Այսինքն որ չմտածեն այնպես, որ իրենք եթե ով վճարում է, նա պատվիրում է սկզբունքը չի գործելու, միանգամայն ճիշտ ձևակերպեցիք, դա պիտի մեր մտայնությունը, մեր հոգեբանությունը փոխվի, եւ մենք որպես ոլորտը համակարգողներ չենք կարող այլ կերպ մտածենք։ Այո, մենք պիտի ունենանք այնպիսի արդյունք գեղարվեստական, որ բարերարի համար պատիվ լինի աշխատելու այդ կառույցի հետ, եւ ոչ թե կառույցի համար պատիվ լինի աշխատելու բարերարի հետ։ Բարերարությունը մեկենասությունը, օգնություն չէ, աջակցություն չէ, դա համագործակցություն է, եւ մինչեւ մենք չհասկանանք սա եւ չմտնենք բարձրակարգ գործընկերային հարաբերությունների մեջ, ոչինչ չի կարող մեզ փրկել։ Պարոն Խզմալյան, համերգային գործունեության մասին կուզենամ խոսեք, այս ընթացքում դարձել այդ ոլորտն էլ էլի մի կողմ էր մղվել, որտեղ հասկանալի պատճառներով դրամաշնորային ծրագրեր իրականացրել եք, թե ոչ, եւ փառատոնների հետ կապված լինելու են, ինչ գումարներ եք հատկացրել եւ ում, որ խմբերին։ Ուրեմն ասեմ, որ տարվա ընթացքում հայտարարված մի քանի դրամաշնորներ մեկ առ մեկ բոլոր հայտատումների հետ, բոլոր դրամաշնոր ստացած կազմակերպությունների եւ անհատների հետ քննարկել ենք անհրաժեշտության դեպքում որոշակիորեն փոխակերպելու ծրագիրը, որպեսզի ծրագիրը չմնա անավարտ կամ չիրականացված։ Այսինքն մենք հենց սկզբից համավարակի առաջին իսկ օրերից քաղաքականություն ենք ընդունել, աջակցել, որ հնարավորինս շատ ծրագրեր իրականացվեն։ Առաջինը հանրային լավատեսությունը ապահովելու նպատակով, դուք տեսաք, ընդամենը մի քանի օր մշակույթը ընկրկեց, մի կարճ ժամանակ, եւ ագրեսիան հանրային հորետեսությունները, որովհետեւ սա այն ոլորտն է, որ մարդիկ պահանջ են զգում հոգեվոր սննդի, այդ ամբողջ այդ դեպրեսիայի մեջ գոնե, հա, տեսեք, օրինակ ես ինքս կարող եմ ասել, նույն թատրոնները, երբ որ փակված էին, այդ պահանջը զգում էի, որ անպայման ուզում էի մշակույթի հետ շփվել, եւ շարունակեք ձեր միտքը, այսինքն իսկապես կա դրա պահանջը։ Իհարկե, եւ բարեբախտաբար ասեմ նաեւ հետեւյալն, բոլոր միջազգային նախագծերը, որ չէին կարողանում դրսից բերել մարդիկ, մենք համաձայնություն ենք տվել այդ ֆինանսական ռեսուրսներն ուղղորդելու դեպի ներքին ռեսուրս։ Այսինքն մեր ստեղծագործողներին, մեր արվեստագետներին, մեր կոմպոզիտորներին, համավարակը հաճախ եմ ասում, ինչպես նպաստեց, որ զարգանա ներքին տուրիզմը եւ մարդիկ տեսնեն իրենց երկիրը, այնպես էլ մեր ստեղծագործողներին, մենեջերներին ստիպեց ուշադրություն դարձնելու ներքին ռեսուրսի վրա։ Եվ ավելին, առանձին մի դրամաշնոր մենք հայտարարեցինք պետական կառույցներից դուրս աշխատող մարդկանց համար։ Այսինքն մի կողմից աջակցեցինք այլ դրամաշնորներով, որ այդ միջոցները հասնեն պետական կառույցներից դուրս արվեստագետներին, եւ մյուս կողմից թիրախավորված դրամաշնոր, շուրջ 50 հայտ ստացել ենք միայն ժամանակակից արվեստի ոլորտից, անցել է 21 հայտ, եթե չեմ սխալվում, եւ սա եւս լուրջ աջակցություն է, եւ այն, որ մենք միշտ հայտարարում ենք, որ նախարարությունը ուրեմն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն չէ, եւ մեր մանդատը սոցիալական աջակցությունը չէ, այլ մասնագիտական գործունեության շարունակականությունն ապահովելը, մենք հիմա այս դրամաշնորերով հասանք։ Այսինքն անհատ կատարողներին են տրվել դրամաշնորներ, որովհետեւ կհիշեք, որ բազմաթիվ անգամ եղան բողոքներ նույն անհատ կատարողներից, ովքեր իսկապես չէին աշխատում, որոնց գործունեությունը ծավալում էին ակումբներում եւ այլն տարբեր վայրերում, եւ իրենք որևէ կերպ պետությունից աջակցություն չէին ստանում, առանց ինչ անհատ կատարողներից մեկը մեր ամենաշատ բողոքող արվեստագետներից մեկը, հա, որ պետությունը անհատին ուշադրություն չի դարձնում, նույնիսկ չցանկացավ մասնակցել հատուկ իրենց ուղված դրամաշնորներին։ Ես չգիտեմ, պետությունը ուրիշ ինչ ելք ունի, կանխիկ գումար տալու, ծրարով փող տալու, դա այսինքն պարզ է, չէ՞, որ դա ծիծաղելի է։ Այսինքն մշտապես բողոքելու, տրտընջելու եւ պահանջելու փոխարեն տարական քայլ դիմեք դրամաշնորներին։ Պարոն Խզմալյան, համերգային գործունեության առադառնանք ու փառատոններին, այ վերջերս տեղի ունեցավ փառատոն, ջազ փառատոնը Տավուշում, պետական դրամաշնորների միջոցով էր իրականացվում, եւ նմանօրինակ փառատոններ մեր մոտ նախատեսվում են։ Մեզ մոտ արդեն իսկ իրականացվում են, եթե կհիշեք, բոլորովին վերջերս ամփոփվեց ֆրեսկո փառատոնը արտակարգ մթնոլորտում, եւ մարդիկ կարոտած ուղակի մշակութային հաղորդակցության այդ պակասորտից թերևս առաջինն է, առաջինն է, ես երեքօրն էլ ներկա եմ եղել, ասած մեկ մեկից տարբեր ու հրաշալի ակտիվ հանդիսատես եք նաեւ, եւ ինձ համար տարվա մեծագույն ձեռքբերումներից մեկը բոլոր մեր այս կարևոր նախաձեռնությունները,
պետական աջակցությամբ իրականացվող ծրագրերը Տավուշ ուղղորդելն էր։ Առաջին հերթին սա մեր քաղաքակրթական ազդակն էր, երկրորդը սա մեր հայրենակիցների բարոյահոգեբանական աջակցության, և գիտեք, այն ինչ տեղի ունեցավ, ուղղակի գերազանցեց բոլոր սպասելիքները, որովհետև այնպիսի մի հոսք ֆինանսական ուղղորդվեց դեպի Տավուշ։ Հյուրատներում տեղ չկար, հյուրանոցներում սակավաթիվ բերդում տեղ չկար, հանրային սննդի վայրերում տեղ չկար, սա արդեն իսկ լավ է։ Եվ երբ տեսնում էի մեքենաների, ուրեմն այդ շարասյունը վերևից դենդրոպարկից մինչև ներքև, ես հասկացա, որ այս ձևաչափը պիտի կիրառել տարբեր համայնքներում, թեկուզ սահմանամերձ համայնքներում, այսինքն մենք կարող ենք պետական մեր դրամաշնորներում կետ մտցնել, պարտադիր կետ, այո, ես կարծում եմ, որ պետությունը կարող է այդպիսի բան անել, որովհետև դա պետական քաղաքականություն է, հարկատուները միայն Երևանում բնակվողները չեն, Գորիսում նստած մարդը տալիս է հարկ, որից մենք այստեղ տալիս ենք դրամաշնոր և մարդիկ անում են իրենց ծրագրերը, ուրեմն առավելագույնս հասանելիություն։ Այսինքն մարզերի զարգացման հետ կապված սա նաև կարող է ազդակ հանդիսանալ, որովհետև ես հիշում եմ, երբ որ մի առժամանակ բոլոր միջոցառումներն իրականացվում էր Գյումրիում, շատերի մոտ բողոք կար, ինչու ենք բոլորս հասկանալի պատճառներով, ինչու ենք բոլոր ներկայացումները, փառատոնները, համերգային այդ միջոցառումներն իրականացնում Գյումրիում, և հիմա արդեն Տավուշ, այսինքն մարզային նմանօրինակ փառատոններ նախատեսվում են, որպիսի կարողանանք ինչ-որ քայլեր իրականացնել։ Այո, գիտեք, ավելի լավ է մենք թիրախավորենք տարեկան, դե չեմ ասում, որ մյուս մարզերում ոչինչ պիտի տեղի չունենա, որովհետև տասնյակ ծրագրեր ավելի փոքր իրականացնում ենք այլ մարզերում, բայց խոշոր միջոցառումներն ամեն տարի ուղղորդել որևէ մարզ, որևէ համայնք, որպեսզի այդ ներուժը ֆինանսական, ստեղծագործական օգնի, որ ավելի արագ պրոցեսները զարգանան։ Դա իր հետևից տանում է ենթակառուցվածքների զարգացում, դա իր հետևից տանում է, ուրեմն, Տավուշում քաղաքական էր նաև բաղադրիչ, կար քաղաքական, կարծում եմ կար, ինչպես մեր լրագրողներից մեկը կատակով ասաց, թող մեր հարևաններն էլ լավ երաժշտություն լսեն, որովհետև քաղաքական և արտաքին քաղաքական իմաստով և ներքին քաղաքական իմաստով, որովհետև ֆիլհարմոնիկ նվագախմբի ելույթը Բերդում ես համարում եմ պատմական իրադարձություն։ Նախ մեզ չհաջողվեց ճշտել, թե վերջին անգամ դասական երաժշտություն երբ է հնչել Բերդում։ Ես ինչ-որ մի ժամանակ առաջ, երբ որ մարզերում այլ գործընթացով համերգային գործնեությամբ ներկա է լինում, երբ որ մշակույթի տուն ես գնում եմ և հարցնում եմ, երբ է վերջին անգամ այստեղ համերգ եղել, ոչ ոք չէր հիշում։ Այո, և գիտեք, մենք պիտի ընդունենք, որ մենք արտակարգ չբացահայտված տաղանդի ռեսուրս ունենք համայնքներում։ Այո։ Եվ պատմությունը ցույց է տալիս, որ բազմաթիվ տաղանդավոր նկարիչներ, երաժիշտներ, գրողներ մարզերում բնակվող համայնքներում, գյուղերում ծագումով, ուրեմն այնտեղից են այդ մարդիկ, մինչև մարդը մի խուլ տեղ չտեսնի կենթանի դիրիժոր, չտեսնի կենթանի կատարում, չլսի կենթանի ձայն, չի հասկանա, որ արդյոք իր առաքելությունն այս աշխարհում երգելն է, չապտալն է, նվագելն է կամ պարելն է։ Ուրեմն սա հսկայական նաև կրթական նշանակություն ունի այս ամենը։ Այսինքն աշխատանքները դեռ շատ կան, որոնք պետք է իրականացվեն։ Շնորհակալ եմ, պարոն Խզմալյան։ Եվ մի բան, եթե թույլ տաք, օգտվելով առիթից, ես կոչ եմ անում բոլոր մեր արվեստագետներին, ստեղծագործական համայնքի ներկայացուցիչներին, ես շատ սերտ հարաբերությունների մեջ եմ բոլորի հետ, բայց ցանկացած քննարկում, ցանկացած առաջարկ լսելի է, պարզապես պետք է փոխել առաջարկը ներկայացնելու ձևաչափը։ Մենք դեռ գնում ենք հին իներցիայով, հա, այսպես մշակույթի նախարարություն և հանրություն և այլն հակադրություն չկա։ Եվ ես անձամբ ինձ ընկալում եմ որպես այս կարճ ժամանակամիջոցը, որ տրված է ոլորտին ծառայելու և ոլորտի շահերը պաշտպանելու համար, այնպես որ միշտ կարող ենք քննարկել ամեն հարցը։ Շնորհակալ եմ, պարոն Խզմալյան, ինձ հիշեցրեցին, որ մեր ժամանակը արդեն սպառվեց, ես հիշեցնեմ, սիրելի ռադիո լսողներ, առցանց տիրույթում մեզ հետևողներ, ռադիո լուրի հյուրասրահում այսօր հյուրընկալել էինք մշակույթի փոխնախարար Արա Խզմալյանին, հաղորդումը վարեց Արմինե Գևորքյանը, լավ մնացեք։ Thank you.